Pashinyanat davore. Eraf, achtikchan. Pashinyanits lav ban chbdis spasenk. Դեռ 2023 թվականի դեկտեմբերին Ադրբեջանի հետ խաղաղության եզրեր փնտրող Նիկոլ Փաշինյանը վերջերս նշեց, որ Ադրբեջանը շարունակում է վարել այն, ինչ ուզում են տվեք ինձ բանակցային եղանակով, հակառակ դեպքում ես դա կվերցնեմ պատերազմով քաղաքականությունը։ Արդյոք Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը կգնա տարածքային սիճումների, Արմլուրը այցելել է Գյումրի քաղաք հարցում կատարել քաղաքացիներից։ Երևի արդեն տեղ չունի ձեր դիճումների էլ։ Էլ ուր էր դա։ Ուրս ես հեշպանը էլ ուղեղս չի աշխատում, լավ ոչ լավն եմ հավատում ոչ վատում։ Չիտեմ, լավ բան չի եղնի, ու վսյո։ Դժվարվ գնազրջումները, ես հանաձան չեմ, մենք կպայքարենք մեր երկրի համար, մեր խաղաղության, մեր զինվորների, մեր ապագայի համար, ցավը տանը։ Եթե զիջումների գնաց, ուրեմն մենք վերջ, ամեն ինչն վերջ։ Հա, մեր երեխեքի խաթեր պետք է զիջումների էշտած շատ ժամանակ, որովհետև էլ երիտասար չի մնաց է Հայաստան։ Երեխեքի սպացել, ինքը արդեն տված պրծած է հողերը սա։ Փաշինյանը մեղ չունի, արդեն հողերը ծախված պրծած է, շատ վաղ ու ծախտիկ չէ։ Զիջումների գնալով ինչի կհասնեն։ Ոչ մի բանի, Հայաստանը Թուրքինն է, մենք էլ թուրքնանք պրծնենք, էլ ուշ բան չի ցայնելու։ Էլ զիջելու տեղ է մնացել զիջը։ Զիջումների ընդառնապես ինքը չի էրտա, բայց մինչև 24 թվի վերջնել սա հարցերը կպարզաբանվի, լուծվի ամեն մարդ իր մտածելակերպով, ինչ որ կուզի, այդպես կերնի։ Ես արդեն Փաշինյանից ոչինչ չեմ հասկանում, շատ բացասական լիցքեր ունեմ լսելուց։ Երևի ես չեմ կարող ասել, որովհետև չեմ հավատում արդեն ոչինչին։ Առաջադ էի հավատում, հիմա ոչինչ չեմ ասում։ Ասիսիս հիչ քաղաքականությանը չեմ մասնակցում, ոչ է խաբար եմ, թե երկրի տակի։ Ես Եհովայի վգա եմ, ես մենակասունք հավատամ, շուտով Աստված կբարելավե մեր իրավիճակները։ Ոչ մի մարդկային կառավարիչ չի կարող, քանի որ իրանց հասկացողությունը սահմանափակ է, իրանք չեն կար, կուզենան, բայց չեն կրնած։ Միգուցե պատճունեմ ավելացնեմ։ Չէ, կարծում որ կնա։ Դա հերթական ադրբեջանական քարոզ մաշին է, աշխատում ու ոչինչ, միայն է, ուրիշ ոչինչ։ Իսկ հավատում եք, որ Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղություն կկնքվի։ Չէ, չի կնքվի։ Ունենք զոհեր, ունենք գործարած, ոնց կարա, չի կարա դες բանը։ Ես չեմ կարող ասել, իրա միտքը ես չգիտեմ, բայց ժողովուրդը պետք է ճիշտ լինի ղեկավարության հանդեպ, մենք այն չենք, մենք քաղաքավարի չենք, առաջ ուսուցիչներին էինք հարգում, հիմի ղեկավարին չենք հարգում, թույլ տանք թող իրանք մտածեն մեր մասին։ Ըստ ձեզ Ադրբեջանը և Թուրքը և խաղաղությունը, ես այնքան հեռու են իրարից, որ ես չեմ հավատում ընդհանրապես, չեմ պատկերացնում։ Ինձ նման սովորական մարդը չի հավատում, բայց իրենք հավատում են, ինչի հիման վրա չեմ կարող ասել։ Հա, բայց ի՞նչ պիտի։ Վելեստա զիջումները էլ պիտի Ադրբեջանի հետ բարի։ Չեմ կարծի, արդեն ժողովուրդը կենի ոտքի, Ազիզ ջան, քո եթե մի քիչ էլ զիջեցինք մեր հողերը, արդեն Երևանում են թուրքերը, ով չգիտի դա։ Փաստ։ Եթե զիջեցինք, Թուրքի ախորժակ ավելի կմեծանա, դրա համար պետք է բոլորս միասին, Հայաստանի բնակիչները, գյուղ, քաղաք, ավան, բոլորս միասին միահամուր կերպով պայքարենք մեր այն տղաների համար, որ զոհվեցինք, ես իրենց մայրերի առաջ էլ գլուխ եմ խոնարում, որովհետև իրանք ամենան կորցրեցին այս կյանքում։ Պուտինը հրաժեշտ կտա Հայաստանին, բանք են լմուրածը, հա, կլկե Հայաստանը, թողնի կերտա, բայց ինքը իր բանը չի մոռանա, որ հայերի հետ ինքը բարեկամ եղել։ Նանիկ Օղոսյան, Հովսեփ Հովսեփյան, Արմլուր լրատվական։